Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ եկեք մեջտեղ միասին աղոթքով սկսենք, հետո իրար հետ կխոսենք, մեր անձնական քննարկումները միասին կանենք։ Առանց աղոթքի մեր գործը հաջողություն չի պսակվելու, յուրաքանչյուրի աղոթքը կարևոր է, մոտեցեք։ Հիմա միասին հայր մեր աղոթքը կասենք և մեր երեք զոհված տղաների համար աղոթք բարձրացնենք առ Աստված և սկսենք մեր միջոցառումը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ եկեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եկեցին գամ քո, որպես հերկինս և հերկրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թողում ես պարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն էլ, փրկյազ մեզի չարը, զիքոյ արքայություն և զորություն և հարք ավիդյանս, ամեն, Քրիստոս, որդի Աստուծո անօխակալ և բարեգութ, գտա քո առաջական սիրովը դիհոգիս հանգութիալ ծառայից քոց։ Եվ մանավանդ հիշիշտ է հայրենիքի համար նհատակված բոլոր քո զավակներին։ Հիշե հավուր մեծի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորյալ պայծառուն Սուրբս կաչապողման դասուն, ցի դու ես տերևարարիչ ամենեցուն, դադավոր կենդանիաց է մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիդյանս հավիտենից, ամեն։ Քրիստոս հայրյավի մերելոց, Աստված բոլորիս պահապան։ Ամեն։